Մայիսի 5-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հայաստանը գտնվում է հարավարևմուտքից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք հատկապես ցերեկային ժամերին ակտիվ կլինեն հանրապետության ողջ տարածքում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում բոլոր մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ և օդի ջերմաստիճանի բարձրացում ևս 3-4 աստիճանով։ Շիրակում առաջիկա օրվա ընթացքում տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը մարզում 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 14-ից 18 աստիճան տաք է։ Կոտայքում նույնպես օրը կանցնի առանց տեղումների, գիշերը լեռնային գոտիներում 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը այստեղ պետք է սպասել 0-4, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում տեղումներ չեն սպասվում, Լոռիում գիշերը կանխատեսվում է 2-ից 6, ցերեկը 18-ից 21, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 3-ից 8, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այսօր գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8, ցերեկը 18-ից 23 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 7-ից 10, ցերեկը 24-ից 26, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 6-ից 8, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Օր առանց տեղումների կանցնի նաև Այոս ձորի մարզում, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն է։ Սյունիքում օդի ջերմաստիճանի բարձրացումը կշարունակվի, տեղումներ չեն սպասվում, հովտային գոտում գիշեր 8-ից 11, ցերեկը 23-ից 28, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6, ցերեկը 17-ից 20 աստիճան տաք է։ Եվ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 7-ից 11, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 7-ից 9, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին ներսպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։